Թույլ տվեք, ասեք ում եմ պատասխանում։ Մրցունակ չեն, Միքել Փաշինյանը պետք է մրցունակ համանդրություն ունենանք։ Ինչը պետք է փոխենք, այսինքն թուրքիայի հետ ադրբեջանի։ Չէ, թուրքիայի ադրբեջանի չի, նախ առաջինը մենք պետք է մեր սերունդների համար, բոլոր մեր հայ սերունդների համար, Հայաստանի Հանրապետությունում բնակվող եւ ապագայում ովքեր կբնակվեն, ովքեր կծնվեն, պետք է իրենց համար անվտանգ երկիր հանձնենք։ Եվ ես կարծում եմ ցանկացած իշխանության արդիվ մեկ խնդիրը պետք է դա լինի։ Սա մեկ, երկրորդ ներողություն։ Երկրորդը պատմական արդարությունը պետք է իրականության հետ համապատասխանի։ Իլյուզիաներով խնդրեմ, կարակ ապրեք, ինչի՞ չեք օրինակ երազում, որ դուք կոսմոսում եք։ Բայց դա անընդունելի բան է։ Դուք պետք է անեք այն, ինչի հնարավորությունը կա, եւ ամեն րոպե, ամեն ժամ պետք է հնարավորությունը մեծացնեք, որ դուք գաք ավելի լուրջ, ավելի կարևոր, ավելի պիտանի, ավելի մրցունակ երկիր լինեք։ Չէ, բայց էլի դուք վերաբերմունքը ձեր, բայց լսեք, ես 90-ականներին ձեր կառույցի հետ կապված լրիվ ուրիշ կարծիքի եմ ել։ Հիմա դուք ինչի հետ կարծիք հայտնում։ Ես ձեզ շատ եմ հարգում, բայց լսեք, նախ առաջինը չենք ջնջում, լսում եք։ Հիմա ես ձեզ ուրիշ բան ասեմ, չենք ջնջում, նորից եմ ձեզ ասում, աշխարհը զարգանում է, աշխարհը փոխվում է։ Հիմա դուք ասում եք, ձեր տատիկի 50 տարի առաջվա ինչ-որ մի բանը պետքա մի հատ նայեք, լավն էր, թե դրանից ավելի լավը կա, բայց հարգում ես տատիկի, ասում ես, ես սպանում եմ որպես պատմություն։ Պատմություն պահեք, բայց արդեն նոր ժամանակներում մրցունակ լինելու համար նոր մարտահրավերներ կան։ Արցախը իլյուզիա է, պարոն Սուրբասյան, իլյուզիա նշեց։ Ոքե, ապրեք, շատ ապրեք։ Պետանգային համակարգ ամրացնելու համար։ Իսկ դաշնակիցներ ունենք, ովքեր են մեր դաշնակիցները։ Բայց չեք հետևում մամուլին, հա, որ կարծեմ պաշտպանության նախարարը, քաղաքական շատ ԿՊ-ի քաղաքական մարմնից այդ մասին ասել են։ Ես կարծում եմ, այդ փուլում ենք մենք, այդ փուլում ենք, որ մենք պետք է բոլոր դաշնակիցներին ընտրենք եւ իրական դաշնակիցներ լինեն, եւ այդ դաշնակիցների հետ մենք պետք է պարտավորություններ վերցնենք, եւ դաշնակիցը նույնպես։ Եվ այդ փուլում ենք, որով որ ես կարծում եմ բավականին հետաքրքիր է։ Ես չգիտեմ դրա անունը փոփոխություն է, թե դաշնակիցների առավել մեծ խումբ ձևավորելն է։ Համանդրությունը ի՞նչն է համարում, պարոն Սուրբասյան։ Ռուսաստանի դաշնությունը մեր, այո, այս պահին մնում է մեզ դաշնակից, եւ ոչ միայն Ռուսաստանի դաշնությունը, այլ երկրներ նույնպես կլինեն մեր դաշնակիցները, եթե նրանք դեմ չեն լինի։ Համանդրությունը ի՞նչն է համարում, իլյուզիա, որ ասում եք պետք է հրաժարվենք։ Չէ, ես իլյուզիա նկատի ունեմ, ներողություն եմ խնդրում։ Հիմա օրինակ դուք եթե պատկերացնեք, որ ձեր աշխատավարձը պետք է 20 անգամ մեծանա, իլյուզիա է, չէ՞, դրա համար ժամանակ է պետք, դրա համար դու պետք է այլ խնդիրներ լուծես, նոր դա լինի։ Նկատի ունեմ, մենք իրար հասկացանք, ինչ եմ ասում, ես չեմ ուզում ավելորդություններ թույլ տամ, այլ բաներ ասեմ, բայց միակ ու միակ գործիքը, որ դու կարող ես ապագայում թեկուզ իլյուզիա ունենալ, թեկուզ երազել, թեկուզ դա իրականություն դարձնել, ամեն օր աշխատելն է, տնտեսությունը հզորացնելը, բանակը հզորացնելը, առողջապահությունը, կրթությունը, որպեսզի կարողանաս մրցունակ երկիր ունենաս։ Նայեք, ոչ, ես կարծում եմ, դա ես այստեղ պետքա նորից կրթության խնդիր, չէ, դուք ուրիշ բան եք ասում, ցեղասպանությունից ով է հրաժարվում, լսեք ուշադիր, նախ առաջինը ցեղասպանությունը, որը իրագործվել է մեր աշխարհի ամենախայտառակ բանն է, որ մեր նման ժողովրդին կարողացել են այդ աստիճան կոտորեն, որտեղ մեր մեղքն էլ կա, որ չենք կարողացել կազմակերպենք, մեզ պահենք, սա մեկ, ու դա խայտառակությունն է, որ մի քանի ժողովուրդներ կան, որոնք որ այս աստիճան ցեղասպանության են ենթարկվել վերջի 100 կամ 200 տարվա ընթացքում, եւ սա պետք է մեզ դաս լինի, հենց այդ, ոչ թե դաս լինի, որ մենք լացենք, այլ պետքա դաս լինի, որ մենք ուժեղանանք, որ ապագայում ոչ մի անգամ մեր սերունդները նման իրավիճակում չհայտնվեն, բայց մենք ուրիշ տեղից ենք գալի, ասում ենք, լսեք, ինձ պետք չի ով ինչ կճանաչի, ինձ պետքա ես ուժեղ լինեմ, ով ինչ կճանաչի,
Et ճանաչել սա քաղաքական առևտուրա, ու դուք լավ գիտեք, որ քաղաքական առևտուրա։ Մեզ պետք է հզոր պետություն, որպեսզի կյանքում ապագայում դա չլինի։ Հիմա դուք ասում եք ճանաչի, ճանաչի ինչը, ինչը ճան, լսեք ուշադիր, ներողություն, ոչ մեկ հայ ազգի համար չի ճանաչում, երբ որ ինքը քաղաքական խնդիր ունեն, մեր դեպքում է ճանաչում։ Եղավ, սա էլ իմացեք։ Մենք պետք է ամեն ինչ անենք, որ մենք ուժեղ լինենք, որ ոչ մեկ չկարողանա եւս մեկ անգամ նման կամ դրա թեկուս կես տոկոսը մեզ հետ այդ ձևով վարվի։ Ուրեմն հզոր պետություն, հզոր Հայաստան, ապրեք։